Ինչ որ չափով վստակություն արկա է, այսինքն արկա է այն ձևաչափը, որի շուրջ քննարկումները տեղի են ունենում, ըստ այդ ձևաչափի բարձր տեխնոլոգիաները, թվայնացումը, ռազմաարդյունաբերությունը միավորվում են եւ դառնում են այդ նախարարության գերակա ուղղությունը։ Հիմա այս քննարկում կառուցվածքի այս պահին վերևը դա էր քննարկվում։ Այսօր վերևը քննարկում էր կառավարության ծրագիրը։ Դե ծրագրից հետո փակ քննարկում էր ցեզանը։ Նախարարությունը ըստ առաջնային քննարկման ուրեմն բարձր տեխնոլոգիական արդյունաբերությանն է, բայց դեռ քննարկվում է, այսինքն դա կարող է փոխվել։ Ծրագրի հետ կապված ինչ դիրքորոշում ունեք, շատ է խոսում, որ թվեր չեն ներկայացրել։ Այսինքն չափելիությունը, հա, պետական աշխատողական գեղեցիկ։ Նախ կուզենայի ասել, որ թվեր քննարկվել են եւ թվեր առաջադրվել են, թե ինչ ձևաչափով դրանք կհրապարակվեն կամ ոչ, այս պահին կդժվարանամ պատասխանել, այնուամենայնիվ ես ուրեմն մեր ծրագիրը ես կբնութագրեի որպես նախաձեռնողական եւ որպես ռիսկ վերցնելու եւ իրականացնելու եւ մեր տեսլականը ամբողջությամբ պարփակված է այդ ծրագրում, կխնդրեի ոչ միայն թվեր մանգալ, այլ կոնկրետ թեզեր մանգալ եւ տեսնել, որ ինչպիսի տեսլական ունի կառավարությունը Հայաստանի հետագա զարգացման հետ կապ։ Ինչն է ձեր ոլորտում վարչապետ ասել հեղափոխական է, ինչն է ցստեյցյան հեղափոխական։ Օրինակ կոնկրետ հեղափոխական է, ես մեր մասով կուզենայի նշել, որ բարձր տեխնոլոգիաները ռազմաարդյունաբերությունը դրվում են որպես գերակաճյուղ եւ դրա համար նաեւ ստեղծվում է առանձին գերատեսչություն, որը ամբողջությամբ առաջ կտանի եւ դրա ֆինանսական մասը հեղափոխական տեմպերով կավելացվի եւ առաջիկայում դուք դա թվային տեսքերով կտեսնեք։ Կարող է կոնկրետ ցուցիչ նշել, որ կարող է կոնկրետ ցուցիչներ նշել աշխատանք, որ 5 տարի հետո կարողանանք այդ մասով կոնկրետ արձանագրել, որ եղավ թե չեղավ, կատարվեց թե ոչ։ Ուրեմն ուզում եմ նշել, որ շեշտակի ավելացումը տեղի ունենալու ռազմաարդյունաբերության գիտատեխնիկական, գիտահետազոտական ոլորտում, ինչպես նաև ինչ է արդյունաբերվելու ռազմական ոլորտում։ Ուրեմն ռազմաարդյունաբերական ոլորտում գիտեք մի հյուրընկալում կա, որ երբ որ ասում ես ռազմաարդյունաբերություն, արդյոք տանկ են պատկերացնում կամ հրանոթ։ Ես ուզում եմ ասել, որ ներկա իրավիճակում աշխարհում ամբողջությամբ փոխվել է մարտի դարման կանոնները, այն հին տեխնոլոգիաներին, որոնք իհարկե նաև արդիական են եւ օգտագործվում են, նաեւ օգտագործվում են ռադիոէլեկտրոնային, ինֆորմացիոն, տեղեկատվական, զենքեր, զինատեսակները, անոթաչու թռչող սարքեր, կապի միջոցներ, կապի խափանման միջոցներ, ռադիոլոկացիոն միջոցներ, եւ հայտնաբերվում տեղորոշվում է կապի կայանները, դրանց ուղակի հարվածը հասցվում հարվածային տեխնիկայի արդիականացման, դրանց ճշգրտման միջոցներ, այսինքն ասենք օրինակ, կոնկրետ օրինակով կարող եմ ել հին եւ նոր համակարգերի, հա, ասենք օրինակ կոնկրետ զինատեսակների դեպքում առաջ կարող էր դրվել, ասենք կոնկրետ տարածքը փակելու, այսինքն ամբողջությամբ վնասը զրծելու եւ կրակ արձակելու հրահանգ կամ առաջադրանք, որի արդյունքում ենթադրենք 100 անգամ ավելի շատ հրանոթ կարող էր արկ կարող էր օգտագործվել, քան օրինակ ճշգրիտ հարվածային զինատեսակներ ունենալու դեպքում, երբ կոնկրետ զարկերից հետո անալիզի արդյունքում հստակ տեղորոշվում է եւ ճշգրտվում է եւ հարվածը ուղղակի է հասցվում, այսինքն տեխնոլոգիաների ներմուծման արդյունքում կարող են կոնցեպտներ աշխատացվել, օրինակ մեկ միավորի արդյունավետության բազմապատկման կոնցեպտը, երբ որ դու ունես կոնկրետ միավորներ, բայց թշնամուն գերակշռում ես այդ միավորի արդյունավետությամբ, ասենք անգամ միշտ հաջողվում է մասնիկներն էլ խոսում, կարող եք հստակ ասել ավելի, օրինակ մի տարի հետո, երկու տարի հետո, ինքը նույնիսկ արտահանման մասին էր խոսում, ինչ կունենանք, որ կոնկրետ չափելի բաներ ասենք, էլի հիմա տեսեք կոնկրետ չափելի բաներ մենք նախատեսում ենք նախարարության կազմում երկու ուրեմն ուղղությամբ վաճառքի, պետական վաճառքի ստրատեգիական թիմ ստեղծել, ինչին է միտված լինելու այդ թիմերը։ Ես առաջիկայում նաև համայնքի հետ առիթ կունենամ խոսելու սրա մասին, բարձր տեխնոլոգիական եւ ռազմաարդյունաբերական համայնքի։ Մենք ստեղծելու ենք պորտֆելներ, product-ների եւ ծառայությունների եւ նաեւ մեր գիտահետազոտական
պոտենցիալի եւ դրանք ուղակի վաճառքով են զբաղվելու դրսի մեր շուկաներում մեր գործընկերների հետ։ Այսինքն վաճառք ոչ թե խնդրում եմ չեն կարել դա որպես տենց ագրեսիվ առումով, այլ գիտատեխնիկական, տեխնոլոգիական համագործակցության առումով, երբ երկրները իրար հետ փոխանակվում են տեխնոլոգիաներով։ Ասենք օրինակ, մենք ունենք Արմատ լաբորատորիաներ, մենք այդ Արմատ լաբորատորիաների ամբողջ կոնցեպտը, որը ներդրված է Հայաստանում, վաճառում ենք մեր այլ երկիր հենց նույն կոնցեպտուալ առումով, եւ ամբողջությամբ սկսած գիտության, այսինքն կրթության մոդելից մինչև դրա լաբորատոր զինումը ամբողջությամբ վաճառվում է Հայաստանից որպես կոնցեպտ։ Սա օրինակ հեղափոխական շրջադարձ է, կարծում եմ, որ պետությունը կոնկրետ հանձն է առնում իր ընկերությունները ներկայացնել արտասահմանյան շուկաներում։ Նույնը նաև ռազմամարտության ոլորտում է տեղի ունենալու։ Մենք հիմա արդեն սկսել ենք թիմի ձևավորումը եւ առաջիկայում դրա արդյունքները շատ հստակ կերեն։ Պարոն Արշակյան, դուք ասում եք, որ կառավարությունից մեկը մյուսի հետագից օրենքյալ կազմեր են հեռանդուք, որպես վարչաստիճան պաշտոնյա կառավարության մաս կազմում ո՞նց եք վերաբերվում այս հարցին։ Օրինակ կոնկրետ օրինակ քաղաքաշինության նախարար Էլոյանը, կարծում եմ, որ տեսեք, Ինեսա Գաբոյանը, ուրեմն ես ուզում եմ ասել, որ կառավարությունը ворթ է գրել է որակյալ կադրերին, ուրեմն կառավարման ոլորտ բերելու եւ դրանց ուղակի աշխատանքի արդյունքում իշա Հայաստանի Հանրապետության ծառայեցնելու ուղենիշները, եւ այդ ուղությամբ շատ գործում քայլեր են կատարվում եւ կատարվելու։ Գիտեք ինչ, բոլոր ընկերություններում եւ բոլոր կառավարություններում դուք կարող եք տեսնել կադրերի սողունություն, որոնք պայմանավորված է բազմաթիվ հանգամանքներով։ Մի տեղից պրոֆեսիոնալները գնում են մյուս տեղ, այդ մյուս տեղից գալիս են այս մյուս տեղ, այսինքն ամեն կադրի գնալով եւ գալով չեմ կարծում, որ կարելի է դատել քաղաքականության մասը։ Մի քանի ամսվակտրվածքով արդյոք նորմալ է ստեղաշարժը, հա՞։ Նրանց ներկայացրածներից կարծես թե տարածայնությունները ներ։ Իհարկե կարող են ունենալ, ի՞նչ խնդիր կա։ Ինչ որևէ խնդիր եք տեսնում, որ կարող է մեկը մյուսի հետ տարածայնություն ունենալ։ Սիրելի ժողովուրդ, ուրեմն հենց այս կառավարությունը տարբերվում է մյուս կառավարությունից նրանով, որ այստեղ կարող են լինել տարածայնություններ, եւ այո, այդ տարածայնությունների արդյունքում մարդիկ կարող են գնալ, գալ, մնալ, աշխատել, ստեղծագործել եւ իրենց ուժը դնել Հայաստանի Հանրապետության։ Ես նորից եմ կրկնում, չեմ կարծում, որովհետեւ եթե չկա դիսկուսիա, եթե չկա քննարկում, դա է ի վնաս Հայաստանի քաղաքացիների։ Եթե կա, ուրեմն կան որոշումներ, որոնք դրված են այս կամ այն պաշտոնյային, կան որոշումներ, որոնք կոլեգիալ են կայացում, կան դրանք ամրագրված են օրենքներով եւ որոշումներով։ Այո։ Ինչպես գիտեք, այնտեղ բանակցություններ են արվում, գնում եւ բազմուսս այս հարցը մեզ տրվել է եւ մենք փորձել ենք չմեկնաբանել եւ հիմա էլ կգնանք չմեկնաբանելու ուղղությամբ։ Ես միայն կարող եմ ասել, որ դա շատ կարեւոր պրոյեկտ է Հայաստանի Հանրապետության համար, ինչպես գիտեք, Լարսի այլ ընտրանք ունենալը, այնուամենայնիվ, որպեսզի մենք բանակցային process-ներին որևէ կերպ չվնասենք, զերծ ենք մնում որևէ մեկնաբանությունից, հաշվի առնելով, որ դա ոչ թե Հայաստան-Ռուսաստան կամ Հայաստան-Վրաստան երկկողմ սահմանն է, այլ երկու տարբեր մեր գործընկեր պետությունների սահմանն է, եւ մենք կուզենայինք հնարավորինս քիչ միջամտել եւ մեկնաբանել այդ դերի մասին։ Դուք դեռ չմեկնաբանել թերթերում հրապարակված տեղեկությունները։ Պարոն Արշակյան, հանդրադառնալով քտին ռազմարտությունաբերությանը, նշեցիք բազմաթիվ փոփոխությունները, որ պիտի կատարվեն, դրանք ենթադրում են նաեւ նոր աշխատատեղերի ստեղծում, որովհետեւ կարծես թե օպտիմալացման ծրագիրը այսպես բավականին մարդկանց թողեց գործազրկության միջին կանգնեցրել։ Այո, եւ ընդհանրապես կառավարության ծրագիրը հենց միտված է իշա Հայաստանի Հանրապետության, իշա Հայաստանի Հանրապետության ժողովրդի, եւ այո, միանշանակ ստեղծվելու են նոր աշխատատեղեր, ինչպես գիտեք, նաեւ կառավարության ծրագրում նշված է, որ ծայրահեղ աղքատությունը ուղղակի դադարելու է եւ գործունեության քայլեր են կիրառվելու աղքատության նվազման ուղղությամբ։ Ռազմամարտության ոլորտում ես հավաստիացնում եմ, որ շուկայից
եկող ֆինանսավորումը ամբողջությամբ պրոյեկտվելու է գիտահելիքային ուրեմն արդյունաբերության զարգացման վրա եւ այդ թվում նաեւ նոր աշխատատեղերի ստեղծման վրա։ Պարոն Բաշխյան, այս տարվա սեպտեմբերին նախատեսվում է ավարտին հասցնել հյուսիսարակ ծրագրով նախատեսված երկրորդ եւ երրորդ տրանշները, արդյոք կհասցնեք ավարտին հասնել, թե հնարավոր է հետաձգվի։ Երկրորդ տրանշի մասով մենք փոքրինչ դանդաղումներ ունենք եւ առաջիկայում դրա մասին նաեւ կհայտարարվի։ Երրորդ տրանշի մասով մենք մեր չինացի գործընկերների հետ ակտիվ եւ նաեւ դոնոր կազմակերպությունների հետ ակտիվ բանակցությունների մեջ ենք, ուզում եմ տեղեկացնել, որ այն ծավալները, որոնցով առաջ էին գնում մեր գործունեությունների շնորհիվ եռապատկվել են, այսինքն շատ դանդաղ էր սկզբանը գնացել եւ շատ հետ էր ընկել պրոյեկտը միջև կառավարության փոփոխությունը տարբեր պատճառներով։ Ես ուզում եմ հավաստիացնել, որ մենք մեր ջանքերը շարունակելու ենք գործադրել, որպեսզի միջև իրենց ստանցնած վերջնաժամկետը դա ավարտին մոտեցվի։ Ընթացքում գուցե լինեն մի փոքր շեղումներ, դրա մասին նույնպես կտեղեկացնենք։